Հայաստանի Հանրապետության օրենքի 12-6 թեկետի պահանջով դադարած է համարվել թիմ 1 ընտրատարածքից ընտրված պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի պատգամավորական լիազորությունները, տապուրեն մնացել մանդատները և կենտրոնական ընտրական հանձնաժողովը համաձայն ընտրական օրենսգրքի պահանջների պետք է 80-օրյա ժամկետում նշանակի ընտրություններ։ Հանրապետական կուսակցության անդամ Ռուբեն Հայրապետյանին և Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Սամվել Բալասանյանին ազգային ժողովում փոխարինողները հայտնի կդառնան դեկտեմբերի 2-ին։ Այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովն ազգային ժողովի պատգամավորի ընտրություններ նշանակեց թիվ 1 և 35 ընտրատարածքներում։ Թեկնածուները կգրանցվեն հոկտեմբերի 18-ից 28-ը, իսկ քարոզարշավը կտևի նոյեմբերի 4-ից 30-ը։ Հիշեցնենք, որ Ռուբեն Հայրապետյանը հարկադրաբար հրաժարական տվեց հարսնակարի միջադեպից հետո, իսկ Սամվել Բալասանյանն ընտրվել է Գյումրիի քաղաքապետ։